Ողջույն սիրելի հետևորդներ, դուք Միլայի խոհանոցում եք, սակայն այսօր որոշել եմ ձեզ հետ կիսվել իմ մտորումներով և ոչ թե խոհանոցային բաղադրատոմսերով։ Երեկ գնացել էինք Մանգալու, Հայաստանի պատմամշակութային վայրեր, եղանք Հայրավանքում, այնքան գեղեցիկ էր շրջապատը, այնքան վեհաշուկ վանք եկեղեցին, որ ուզեցի անպայման ձեզ էլ հաղորդակից դարձնել իմ շատ սիրելի հետևորդներ։ Անկեղծ ասած, աննկարագրելի են տպավորություններս և չեմ կարող նույնիսկ թարգմանել ապրումներս, այն զգացումները, որ տածում էի նայելով այս վանք եկեղեցուն, այս մամրապատ քարերին ու խաչքարերին։ Չգիտեմ, գուցե մեր ապրած բարդ ժամանակաշրջանից է, թե որ Արցախը մնաց Շամբերանում, մի տեսակ էլ ավելի հարազատ, էլ ավելի խորունկ է դարձել հայրենի բնաշխարը, ուզում էի գրկել վանք եկեղեցին, փարվել քարերին, համբուրել մայրողը, սիրելիներ, հայրենիքը ուղղակի աննկարագրելի, սրտառուճ, ալեկոծող զգացմունքներ էր ծնում իմ հոգում։ Հայրավանքը ի դեպ գտնվում է Երևան Սևան մայրուղու վրա, Գավառ քաղաքին մոտիկ։ Այս վանքի մասին բազմաթիվ ավանդազրույցներ ու լեգենդներ են հասել մեզ։ Դրանցից մեկը կապված է Լենգթեմուրի արշավանքի հետ։ Պատմում են, որ Լենգթեմուրը, երբ արշավել է Հայաստան, հասել այս կողմեր սրի է քաշել տեղի բնակչությանը, ու հոգևորականները Լենգթեմուրի մոտ գնացել են աղերսանքով, նրան տվել վանք եկեղեցու ողջ գանձերը, աղերսելով խնայել մարդկանց կյանքը։ Լենգթեմուրը պայման է դրել, ասել է վանքում, որքան որ մարդ կարող անա տեղավորվել, այդքան մարդու կյանք կբաշխեմ ձեզ։ Եվ ասում են, որ Աստծու հրամանով մարդիկ եկեղեցու մուտքից ներս էին մտնում, դառնում աղավնիներ, հակառակ կողմով դուրս գալիս և սավառնում կապուտակ երկնքում։ Սիրելիներ, ինչպես տեսնում եք, Հայրավանքը Սևանի ափին է, բարձր բլուրի վրա է կառուցված, այս բարձրությունից Սևանը էլ ավելի գեղեցիկ է, սքանչելի, իսկ վանք եկեղեցին իր վեհության մեջ ուղղակի աննկարագրելի սիրուն։ Սիրելիներ, չգիտեմ դուք ինչպես, բայց երբ ես ահա այսպես բարձունքին կանգնած նայում էի Սևանա լճին, ոչ միայն գեղեցկությամբ ու վեհությամբ էի հիանում մայր բնության, այլ նաև պատմության էջերն էի թերթում, ասես, մեկ առ մեկ թերթում, Սևանի այս կապուտակ ջերերում տեսնում հայոց, փառապանց Աշոտ երկաթ արքային, Գևորգ Մարսպետունի իշխանին, ու այս Սևանը, որի ջրերում բազմից եմ լողացել, որի ափին ծվարած փոքրիկ Վարդենիս քաղաքում եմ ծնվել, այլևս ինձ համար բարձրանում էր սովորական լիճ լինելուց, սա իմ պատմությունն էր, իմ ամբողջ ազգի, մի ողջ ժամանակաշրջանի կենթանի վկան։ Ճիշտ է ասում բանաստեղծը, իմ սուրբ հայրենիք, դու սրտիս մեջ ես, դու սրտիս մեջ ես, ոչ լեզվիս վրա, իմ սրտի միջից թե հուրը ճեղքեն, դրոշիդ բոցը պիտի հուր հրա։ Ինչպես ամենուր, այնպես էլ Հայրավանքի տարածքում վաճառվում էին հուշանվերներ ազգային խորհրդանիշներով, ճիշտ ասած, ես չեմ նեղանում նման բաներից, աշխարի բոլոր անկյուներում էլ կա այս երևույթը, սա չէ կարևորը, կարևորը մեր հայրենիքը սիրել, այն գոնե մաքուր պահել, խնայել։ Բազմաթիվ տարբեր ալեկոծող մտորումներով ահա այսպես քայլում էինք Սևանի ափերով, վայելում բնության ձայները, մեր հարազատ հողի շնչառությունն էինք կարծես լսում, ու այնքան շատ, այնքան հաճելի դրական հույզերով էի պարուրվել, որ ուզեցի անպայման ձեզ հետ կիսվել սիրելիներ, իսկ այս մի գավաթ սուրճը Սևանի ափին աննկարագրելի համեղ էր, մի տեսակ յուրահատուկ համ ուներ, ուծված հայրենի շնչով, հայրենի բնության, գույներով, ձայներով, մի խոսքով։ Իմ շատ սիրելի հետևորդներ, իմ շատ սիրելի բաժանորդներ, իմ ալիքի հյուրեր, անչափ շնորհակալ եմ բոլորիցդ, որ մինչ այս պահը դիտում եք տեսանյութը, առաջ չեք տալիս, անպայման բաժանորդագրվեք ալիքիս, եթե դեք բաժանորդագրված չեք, սեղմեք զանգակի վրա, որ իմ նոր տեսանյութերի մասին լուրը հասնի ձեզ։ Ի դեպ շատ շնորհակալ կլինեմ, եթե ձեր հույզերով, ապրումներով, ձեր
կարծիքներով նաև կիսվեք ինձ հետ մեկնաբանություններում։ Շարունակեք դիտել տեսանյութը, արջևում մեր լուսանկարներն են, կարծում եմ հետաքրքիր կլինի շատերի, չէ՞ որ ձեզանից շատեր ուզում են նաև իզ դեմքով ճանաչել, այնպես որ դիտեք, գրեք ձեր կարծիքները։ Հիշեցնեմ, որ կարող եք ինձ հետևել նաև Instagram-ում, Facebook-ում, TikTok-ում ու Telegram-ում։ Բոլոր հասցեները այս տեսանյութի տակ նկարագրության բաժնում են։ Աստված օրհնի բոլորիս, մեր ընտանիքները, մեր հայրենիքը, մեր հողն ու ջուրը։ Սիրով ձեր, Միլա։